Վեգախանութ սրահի վանաձորի մասնաճյուղում դեկտեմբեր 2-ը վերածվեց իսկական տոնի։ Սուպեր նոյեմբեր ակցիայի շրջանակներում հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին 99,000 դրամ եւ ավելի գնումներ կատարած 450 գնորդ մասնակցեց տոնական խաղարկությանը, որի ընթացքում խաղարկվեց Էլեկտրոլյուքս ընկերության կողմից տրամադրված 4 տաքացուցիչ, LG ապրանքանիշի սմարթֆոն, Berk ֆիրմայի հեռուստացույց, Devo ապրանքանիշի 2 փոշեկուլ եւ 2 միկրոալիքային վառարան։ Իսկ գլխավոր մրցանակը Mercedes Magnishi ավտոմեքենաներ։ Մեր կողմից մեկ նվեր լրացուցիչ տրվեց, դա ուղղակի աննախադեպ դեպք էր, երբ կարծացինք ազգանունը եւ շահողը շատ ուշ մոտեցավ եւ մենք իր նվերը հանձնել ենք արդեն ուրիշին, բայց անմիջապես որոշում ընդունվեց ընդառաջ գնալ եւ այդ նվերը նույնպես տրամադրել, այսինքն 12 նվեր խաղալ։ Գնել ենք մեծ սառնարան, հիմա էլ խաղարկության ենք եկել, հիմա նորից ուզում եմ էլի գնեմ, որ ամսի 8-ին էլ գամ խաղարկության։ Մենք դիլիջանից ենք, շատ մեծ հույսերով ենք եկել, մեր դիլիջանցիները միշտ ճահում են։ Հեռախոս ենք գնել, սառնարան ենք գնել եւ միշտ ստեղից ենք օգտվել։ Գնեցինք եւ մեզ կտրոն տվեցին, առաջարկեցին, որ մասնակցենք խաղարկությանը ավտոմեքենայի։ Հույս ունենք, որ կարող այև շատ։ Գնել եմ 2 ամիս առաջ Sony հեռուստացույց 300,000 արժողությամբ եւ կտրոնը տվել են։ Վեգայի Վանաձորի մասնաճյուղից գնումներ են կատարում ու շահում ոչ միայն վանաձորցիները, այլև հարակից քաղաքների ու մարզերի բնակիչները։ Գնել ենք սառնարան, Berk ընկերության կողմից տրամադրված բարձրորակ հեռուստացույց։ Եվ չէի սպասում, բայց շահեցի։ Լվացքի մեքենա եմ գնել սպիտակից։ Նախքան դա էլ մի հատ հեռուստացույց եմ գնել։ Տակացուցիչ, ճիշտ ասած չէի սպասում, որ քշայեմ։ Որտեղ ժողովրդն ենք հաշվում, որ ես ինձ վրա հույս չէի դնում։ Իսկ սուպեր նոյեմբերի գլխավոր մրցանակի Mercedes ավտոմեքենայի երջանիկ տերը դարձավ սպիտակի բնակչուհի Ռուզաննա Պետրոսյանը։ Պետրոսյան։ Ռուզաննա։ Ջերոջայի։ Հեռուստացույց եմ գնել, շահեցինք մեքենան։ Ինչ որ մի բան մեջս կար, որ ուզում էի, չգիտեմ, ինձ թվում էր, որ պիտի շահեմ։ Վեգայում նախատոնական նվերներն ու ակցիաները սակայն ասքանով չեն ավարտվում։ Դեկտեմբերի 1-ից Վեգայում սկսվել է ամանորյա մեծ վաճառք։ Դեկտեմբերի ակցիայի ընթացքում յուրաքանչյուր 25,000 դրամը գերազանցելու դեպքում գնորդները մասնակցում են սպրինտ կեպընթացային խաղարկությանը, հենց գնման պահին։ Իսկ յուրաքանչյուր 99 գերազանցելու դեպքում ստանում են նաև մեքենայի խաղարկության կտրոն, որը կկայանա հունվարի 8-ին նույն վայրում նույն ժամ։ Այս ակցիայի շրջանակներում խաղարկում են ոչ միայն արժեքավոր նվերներ, այլև 17 Mercedes Magnishi ավտոմեքենա։ Շտապեք գնումներ կատարել Վեգայի ցանկացած մասնաճյուղից, գուցե հաջորդ երջանիկը հենց դուք եք։ Տաթև Ղազարյան, Արամ Գոգչյան, Միքերոստանգերություն։